Ինձ քննարկվեցին դատարանի որոշումը կանանք երկապատ վերականի դատարանի 2-7 օրի ժամը 4-ին կհրապարակվի։ Բարոյական այսօր եւս ելույթ ունեցավ բավականին տպավորիչ ելույթ։ Շաշկան ներկայացրեց վերջին որոշումը, այսինքն ըստ էության ռեպլիկներին պատասխան ներկայացրեց որոշումը։ Ինչպես է գնահատում այս պրոցեսը, ի՞նչ ակնկալիքներ ունեք, հնարավոր է բավարարվել։ Ակնկալիքներ կարծում եմ պետք է բավարարվի։ Դատարանի հանրահավաքը վերաբերվում է կողմնակալություն, ոչ կողմնակալություն, ինչպես կգնահատեք։ Ինչպես առաջին այցանի դատարանում հանրացել էստեղ որևէ ընթացքի գործընթացի հետ կապված կողմնակալության խնդիր չեն կարող ներկայացնենք, այսինքն դեռ չկա որոշում եւ հիմնավորումները չեմ կարող բանասել, բայց ընթացքը ըստ էության հարցեր ընթացել եւ մեր կողմը կարողացել ներկայացնել իր որոշումները եւ վարույթ իրականացնող մարմինը։ Պարոն Ազումյանը 3 ասել է, որ Ռոբերտ Քոչարյանի 3 որոշված հատվածը ճիշտ ասում է, որ արժե հրապարակել։ Դուք կարող եք ասել մասնավորապես որ հատվածի մասին է, ոչ թե երկարքով դուք կարող եք հիմա հրապարակել։ Հիմա ձերևս չեմ կարող հրապարակել, ինչպես նշեցիք, քանի որ ըստ էության ամեն դեպքում նախատեսական է, կաներեք բանի կալանքի որոշման հաշվառումն է տարածվում իր վրա։ Պլանավորում ենք որոշակի փուլում դիմել վարույթ իրականացող մարմինի ղեկավարին, դերակատարում նաև միգուցե երկրի հաշվարկի կամ ամբողջական ելույթները հրապարակելու հնարավորությամբ, բայց Պարոն Նորբելյան, այդ ելույթներում հանրության համար նորություն կա, նոր ինչ-որ բան հայտնի է դառնալ, նոր հայտարարություններ արել նախագահը։ Ինչ-որ սենսացիոն բաներ որպես այդպեսին չկա, որս ընթացում, ուղղակի որոշակի մեղադրանքի է ամբողջ ընթացքը, ասենք որոշակի գործընթացների մասով տրված են պարզաբանումներ, որոնք որոշակի բիզնես կրում որոշակի գործընթացների վրա, բայց որ ասեմ, այնտեղ ինչ-որ սենսացիոն բաներ կան, այնտեղ ինչ-որ ակնբախություն, նորություններ կառավարված մեկտեղի մարդու դերձել։ Չկան ամենը տալիս էր միջարկ պարզաբանումներ որպես այդ ժամանակ գործող երկրի նախագահին, որը որոշակի այլ լույս էր սփռում այդ գործընթացներին։ Զարուհի Փոստանջյանը այստեղ ակցիա իրականացեց, լսեցիք իրենց կոչերը։ Դատարանի ներսում ինչ-որ